Փոքր երեխան մեծանում է եւ հասուն տարիքում հայտնվելով հոկեբալի սենյակում ինքը մեղավոր է իրեն համարում։ Ես գիտեմ, որ իմ հայրիկը մահացել է, խոփում է։ 3 տարեկան երեխան էլ է շատ լավ տարբերակում, որ իրեն կարող է ստել։ Այսինքն երեխային հետ սկզբից ասել բակլուրը։ Այո։ Շատ հաճախ, երբ մարդիկ սկսում են փակվել տարածքում, կորցնում են նաև իրականության եւ առհասարակ աղօթքի զգացողությունները, որը կապում է ծնողներին իրար։ Ուզում ենք լացել, ուզում ենք թուլանալ, այս դեպքում դա անում ենք երեխայի աչքից հեռու։ Եկեք սարսափելի բառը այստեղ չօգտագործենք, որովհետեւ սարսափն արդեն ինքնին ստեղծում է տագնապային իրավիճակ։ Եթե ուզում ենք, որ մեզ ենթարկվի տվյալ իրավիճակում, մենք պետք է իրեն հետ պայմանավորվենք։ Արի պատրաստ լինենք նաև վատլուրին։ Արի պատրաստ լինենք, որ հայրիկը չի գալու։ Այն երեխաներ, ովքեր պատերազմի հետ բացարձակ ոչ մի կապ չեն ունեցել, իրանց մոտ էլ տագնապայմությունը, գիշերային մրցավանջերը, գիշերամիզությունը, ամեն ինչ սրվել։ Երեխաները չեն կարող երկար սկսել։ Նրանք չեն կարող այդ վիշտը երկար ապրել։ Բարև ձեզ, Life Armenia-ի եթերում զրույց մասնագետի հետ հաղորդաշարն է։ Եվ մենք այսօր կրկին հյուրընկալվել ենք ճշտ հոգեբանական կենտրոնում, որտեղ մեր զրուցակիցն է հոգեբան Վարդինե Մեսրոպյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Կարմիթ։ Շնորհակալ ենք մեր առաջարկը չմերժելու համար եւ մեզ հյուրընկալելու համար։ Մեծ սիրով։ Այսօր խոսելու ենք բավականին ծանր թեմայի մասին։ Վարդինեն աշխատում է բազմաթիվ մանուկների հետ։ Կխնդրեի առանձնահատկությունները նշեք նախ։ Ինչ առանձնահատկություններ ունի երեխայի վախը մեծի վախից։ Տարբեր են արդյոք ֆոբիաները։ Տարբեր է արդյոք մահվան և ցավի վախը, որ սովորաբար պատերազմական շրջանում ունենում են մարդիկ։ Այդ պատերազմական իրավիճակը Հայաստանում եւ մասնագիտական աշխատանքը վկայում են այն մասին, որ ստրեսը, տագնապը, տագնապային խանգարումը եւ դրա հետևանքով առաջացած խնդիրները կրկնապատկվել եւ հեռապատկվել են։ Իհարկե, պատերազմը ինքնին արդեն բացասական բառ է, թե մեծահասակի համար, թե երեխայի համար։ Երեխաներին անդրադառնալու համար նախ պետք է տարանջատենք տարիքային առանձնահատկությունը։ Երեխայի տարիքը հոգեբանական պատրաստվածություն, այլ թե նաեւ ծնողի հոգեբանական վիճակը։ Եթե դիտարկենք վախերի, մահվան ու առհասարակ պատերազմի ունեցած վերաբերմունքը, թույլ տվեք հենց անդրադառնալ նախադպրոցական տարիքի երեխաներին։ Այդ տարիքում երեխաները դեռ հստակ չեն գիտակցում, ինչ բան է պատերազմ, ինչ բան է մահ, ինչ բան է պայքարը, վախը։ Շատ հաճախ այդ ամենը չգիտակցելով իրենց մոտ կարող են առաջանալ հոգեսոմատիկ դժվարություններ, վախեր, գիշերային մղձավանջեր, պատերազմից հետո շատացավ երեխաների մոտ խոսքային խանգարումները, կակազությունը, գիշերամիզությունը, երբ որ երեխան բարձր ձայնից անմիջապես բուռն ռեակցիա է տալիս, որովհետև պատերազմի ժամանակ արկերը, հա, ապաստարաններում թաքնված լինելու այդ ընթացքը երեխային տալիս է անապահովության զգացողություն։ Եվ դժում է հենց դա։ Երբ որ մենք ապահով չենք, մենք չունենք վստահություն, ինչ է մեզ սպասվում։ Իսկ եթե գնանք դեպի ավելի կրտսեր դպրոցական տարիք, այս տարիքում երեխաները մի փոքր սկսում են գիտակցել։ Եվ շատ կարևոր է ծնողի հոգեբանական վիճակ։ Եթե ծնողը արտասվում է, լացում է, ունեն կորուստ, հա, հեկեկում են, չեն ընդունում են իրականությունը, որ հիմա կատարվում է, որովհետև շատ հաճախ պատերազմի ընթացքում մենք սթափ չենք, մենք չենք կարողանում սթափ դատել, որովհետև չեն կարողանում հասկանալ ինչ է կատարվում։ Նույն ինքը բրդի տեղահանումը, երեխաներին պատրաստ, անպատրաստ վիճակը արդեն ինքնին ստիպում է մարդու ինքը մտածի իր ամենատարական զգացողության մասին՝ բավարարվածություն եւ ամենակարևորը գոյատևելու ձգտում։ Եվ այս դեպքում այդ հոգեբանական խնդիրները մնում են մի կողմում, երբ որ մարդը սթափվում է, նոր դրանք դառնում են արդեն արդի։ Դեռահասների մոտ ուրիշ է վերսևոր պատերազմը, վախը, տագնապը, եւ դեռահասների հետ աշխատանքը շատ ավելի բարդ է։ Երեխաների հետ հնարավոր է թերապևտիկ ցանկացած ուղղությամբ նշված բոլոր խնդիրները հաղթահարել։ Գուցե նույնիսկ մերժել, հա, պատերազմի իրողությունը, ինչպես օրինակ Կյանքը հիասքանչի ֆիլմում, որտեղ հայրիկը հնարել էր մի խաղ, երբ իրենք համակենտրոնացման ճամբարում էին, որտեղ իհարկե ինքը վախը սրտում, վերջում ինչ պիտի լինի, բայց երեխայի համար այդ իրականությունը արդեն սարսափելի չէր։ Իսկ դեռահասի հետ թերևս այդ ամենը հնարավոր չի, որովհետև ինքը իրականությունը գիտի, հաճախ լինելով սոցցանցերում եւ այլն, ինքը մեզանից ավելի լավ գիտի եւ իրեն չենք կարող
այլ իրականություն ներկայացնել։ Ինչ անելու եմ այդ պարագայ։ Այդ դեռահասների հետ դժվար է այնքանով, որ նրանք շատ լավ ընկալում են իրականությունը, սոցիալական ցանցերը, ԶԼՄ-ները, նրանց մուտքը ցանկացած սոցհարթակ շատ ավելի ազատ է, շատ ավելի ակտիվ է, որը իմ կողմից այդքան ես չեմ ողջունում, որովհետև արդեն իսկ այդ կռվի տեսարանները, դաժան պատկերները, որը որ նույնիսկ մեծահասակների համար է դժվար նայել է, գիտակցել է, երբ որ նայում է դեռահասը, արդեն իսկ իր համար անընդունելի են իրականությունը, երբ մենք սկսում ենք պայքարել կյանքի և մահվան միջև։ Հետևաբար հուզական ոլորտի խանգարում, երեխաները սկսում են ագրեսիվանալ, ոչ միայն հա ագրեսիվություն, այդ թվում նաև վախեր, տագնապային գրոհներ, կպչուն մտքեր, կյանքը անիմաստ է, պայքարելը պետք չէ, և նույն այդ ընթացքում առաջացած գոյատևման դժվարությունները։ Եվ ամենակարևոր հանգամանքը այս դեպքում դեռահասին մենք դիտարկում ենք որպես մեծահասակ, և պետք է նրա հետ խոսենք ամենայն անկեղծությամբ, ազնվությամբ, ընդունելով, որ մեր համար էլ է անորոշ, բայց մենք պետք է հավատանք, զինվենք համբերատարությամբ, դառնանք բռունցք մեկ ուժ և միասին պայքարենք, հանուն լավ օրվա, հանուն լավ ապագայի։ Մենք գիտենք, որ փոքրիկները հաճախ ինչ-որ ամենատարբեր հնարովի պատճառներ են փնտրում, որպեսզի ինչ-որ իրավիճակների համար, որտեղ իրենք բնականաբար ոչ մի մեղք չունեն, տեսնեն իրենց մեղքը։ Տատիկը հիվանդացա, որովհետև ես երեկ իրեն չլսեցի կամ ինչ-որ բան, և հաճախ պատերազմական իրավիճակներում էլ իրենց թվում է, թե ինչ-որ պատճառով, ինչ-որտեղ իրենք են մեղավոր, փորձում են անընդհատ ճշտել։ Ինչպես աշխատել այդպիսի երեխաների հետ, այդպիսի խնդիրների։ Այս դեպքում նախ առաջին հերթին անհրաժեշտ աշխատել նաև ծնողի հետ, որովհետև այդ գալիս է արդեն սխալ դիրքորոշումից, որովհետև մենք մեծահասակները, նույնիսկ եթե պատերազմը դնենք մի կողմ, շատ հաճախ փորձում ենք երեխաներին վախեցնել իրենց վարքը կարգավորելու համար։ Բժիշկը կսերսկի, ոստիկանը քեզ կտանի, հա, մնացած բոլորը, եթե հաց չտես, մաման կհիվանդանա, հա, այ որ շատ բարձր աղմուկես չհացուն անես, տատիկը կհիվանդանա։ Մեկեք ընդունենք այն փաստը, որ երեխաները մասնավորապես նախադպրոցական կրցեն, դպրոցական տարիքի, չեն կարողանում իրենց վարքը կառավարել, հույզերը կառավարել, այսինքն իրենք իմպուլսիվ են, իրենք պետք է չարություն անեն, իրենք պետք է ակտիվ լինեն, որովհետև առողջ մեծանում այ երեխան, ով ակտիվ է, ով ցույց է տալիս բոլոր հնարավոր այն չարաճճիությունը, նույնիսկ պատերազմի ժամանակ ոգևորիչ էր այն, որ չնայած վախի և տագնապի մեջ երեխաները ժպտում են, երեխաների աչքները փայլում էր, երբ որ դու նայում ես, դու տեսնում ես, որ այդ երեխան պետք է խաղաղ ապրի, լավ պայմաններում ապրի, որովհետև ինքը չի գիտակցում այդ ամեն ինչը, որովհետև իր ծնողը իր կողքին է, ինքը դեռ ապահով է, կապ չունի, որ ինքը ապաստարանում է, բայց ունի ինքը իր ապահովությունը։ Այս դեպքում դարձյալ պետք չի չափազանցնել ցանկացած երևույթ, որ կապված է երեխայի վարքի հետ, հա, տատիկը կհիվանդանա, եթե դու աղմկես, հաց շուտես, մայրիկը կհիվանդանա կամ կտանենք մամային հիվանդանալ։ Այս դեպքում մենք մեծահասակներս մտադրված երեխայի մոտ ստեղծում ենք մեղքի զգացողություն, ես մեղավոր եմ, և այդ փոքր տարիքի փոքր… Իսկ ինչի ենք այդպես անում, ուզում ենք… Անգիտակցաբար, որովհետև այդ ծնողիներ մեծացրել են այդպես, և այս դեպքում… Այո, տխուր է, բայց փաստ… Պիտի ընդհատվի այդ անդամ… Այո, որովհետև այդ նույն փոքր երեխան մեծանում է, և հասուն տարիքում հայտնվելով հոգեբանի սենյակում, ինքը մեղավոր է իրեն համարում, որովհետև չի կարողանում լուծել իր խնդիրները, չի կարողանում լուծել իր կոնֆլիկտը իր ծնողի հետ, կամ կտրել այն պորտալարը, որը շատ հենց մի քանի փաթաթալով փաթաթված է, այսինքն ցանկացած խնդիր ձևավորվում է մանկության տարիքում, և շատ կարևոր է նաև հետ պատերազմյան շրջանում աշխատել բոլոր այդ խնդիրների հետ, որպեսի որքան որ հնարավոր է մեղմացնել դրա հետևանքները, որպեսի երեխաները իրենց լավ զգան, երեխաները լինեն շրջապատում, որովհետև այս ընթացքում, երբ որ նույն ինքը մենք մեր սենյակում աշխատում ենք և բռնի տեղահանված և այլ խնդիրներով արցախցիների հետ, բոլորը շատ փակ են, բոլորը մեկուսացված են, ներգրավելու պրոցեսը իրականում սկսում է շատ դժվար, երբ որ իրենք պետք է ընդունեն քեզ, հարմարվեն, խոսես այն երևույթներից, որոնց իրենց համար ցավոտ են, պատկերացրեք, երբ երեխան կորցրել է իր հարազատին, իր հայրիկին, իր հորեղբորը, և անընդհատ ինքան սպասում, ով է, որովհետև իրեն ասել են, որ հայրիկը գալու է,
հայրիկը դեռ զանգելու, իսկ նա ինձ ասում է, ես գիտեմ, որ իմ հայրիկը մահացել է, խոփում եմ։ Այսինքն, անկախ տարիքից ու հոգեբանական առանձնահատկությունից, ֆիզիկական պատրաստվածությունից, մենք մեծահասակներ պետք է միշտ լինենք երեխաների հետ անկեղծ։ Հավատացեք, 3 տարեկան երեխաները շատ լավ տարբերակում, որ իրեն կարող են ստել, որ իրեն կարող են չեղել, որտեղ երեխաներից գահական համակարգը շատ լավ զարգացած։ Այսինքն, երեխային հետ սկզբից ասել վատ լուրը։ Այո, ասել այն ժամանակ, երբ դուք հոգեբանորեն պատրաստ եք, որովհետև նայեք, եթե մենք թողնում ենք, որ հարազատն ասի, գիտես, հայրիկը մահացել է կամ հայրիկը զոհվել է թշնամու զարկից կամ հայրիկը քեզ պաշտպանելուց, մեր երկիրը պաշտպանելուց դարձել է հերոս, տարբեր ձև է հնչում, մեր խաղաղ պահապանն է, մեր պահապանները շտակն է, այսինքն այս դեպքում պետք է ամենամտերիմ մարդը հայտնի դրա մասին, մայրիկը, տատիկը, որովհետև շատ հաճախ այդ ընթացքում երեխաները չեն գիտակցում ինչ է կատարվում, շատերին ուղարկավորության արարողությանը մասնակից չեն դարձում, եթե իհարկե խոսքը գնում ավելի դպրոցահասակ, դեռահաս տարիքի երեխաների, եւ հետագայում երեխայի մոտ առաջանում է կասկածներ, չեն ընդունում, շատ դեպքերի հետ ենք աշխատել, որ երեխան չի ընդունել իր հայրիկի մահը, իր հարազատի մահը, եւ այս դեպքում տեսեք իրականությունը աղճատված է։ Չգիտեմ որքանով ճիշտ կլինի իմ դիտարկումը, բայց երբեմն, երբ երեխային ուղարկում են մտերիմիտում, բոլոր արարողությունները ավարտում են, հետո վերադարձում են եւ իրեն հաղորդում լուրը, թերևս ինքը բաց է թողնում ընտանիքի հետ վշտի փուլերը ապրելու շրջանը, եւ ինքը առաջին փուլում է հայտնվում այն պահին, երբ որ ընտանիքը արդեն այլ կետում է, եւ այդտեղ է կարող է լինել խզումը հոգեբանական։ Այո, շատ կարեւոր է այդ վշտի պահը հաղթահարել, վշտի հոգեբանական մեխանիզմներին անդրադառնալը, որովհետեւ այս դեպքում տեսեք, երեխան գալիս եւ տեսնում է ընդամենը նկար, մի անկյուն, որտեղ հայրիկի հիշատակն է, իրենց խոսքերը եկան այս պահին իմ մտքին, հայրիկը կանգնում է նայում նկարին, լացում է, տատիկը կանգնում է հեկեկում, ասում է, «Ստա դուր չի գալիս, իմ պապան հերոս է, պետք չի լացել»։ Այսինքն, այս դեպքում նույնիսկ այդ նկարը տեսնելով երեխան կարող է մերժել իրականությունը եւ չընդունել հայրիկի մահը, բախվել ենք այդ խնդիրներին, եւ իրականում այս դեպքում, երբ որ դու վերում ես իրեն այդ իրականությանը, ինքը սկսում է քո հետ պայքարի մեջ մտնել, այդպես չի։ Այո, ես հիշում եմ, մի օր բալիկներից մեկ ագրեսիվացավ եւ սկսեց խփելին, ասում է, դու ստում ես, ասում եմ, հայրիկը չի մահացել, իր նկարն է մեր տանը դրված, հա, բայց ամբողջ խնդիրը նրանում էր, որ հոգեբանը նախապատրաստի երեխային հայտնել իրականություն, բայց երեխան շատ լավ գիտակցում էր, որ իր հայրիկը մահացած է, բայց չեր ընդունում, սխալ ինֆորմացիա են տվել, հայրիկը գալու է, հայրիկը զանգելու է, ինքը ամենուր սպասում էր հայրիկի զանգի։ Ու վերջում ինքն ասեց, գիտեք, թուրքերը վերցել են հայրիկը, սարախոսը, հայրիկը սարախոս չունի, այսինքն ինքը ամեն բան փորձում էր հնարել, որ լիներ, որպեսի չլսի այն իրականությունը, որում նա հայտնվել էր։ Ինչ անել նման դեպքում, ձգձգել, խրախուսել այդ երևակայության աճը, որպեսի մաքսիմալ ոչ ցավոտ լինի այս պահին, գիտակցելով, որ հաջորդ պահին միևնույնն է, ինքը պիտի առերես իրականությանը, ինչ անել։ Այո, ծկծկել է իրականում շատ ցավոտ առաջին հերթին ծնողի համար, հետագայում երեխայի համար, որտեղ երեխան տեսնում է իր ամայրիկի ընկճված վիճակը, իր հողեկտուր լացը, աշխարհը չընդունելու, մարդկանց մեղադրելու, հա, քանի որ բոլորն էլ այդ վշտի ընթացքում այդ փուլերով անցնում են, այս դեպքում երեխան էլ սկսում է հեռանալ իր ծնողից, որտեվ չի ընկալում, չի հասկանում, կախված տարիքային առանձնահատկությունից, երբ ինքը մի փոքր արդեն ակտիվություն է ցույց տալիս, չարություն է անում, իր մանկական խաղանախաղում իրան դիտողություն են անում, մի արա, հանգիստ եղի, տեսնում ես, ես լավ չեմ զգում ինձ, կամ փորձում են ընդհարտելս գնա, այո, այո, սրտովս գնա, կամ ավելին ծեծում են, ճղայնանում են, անկյուն են կանգնեցնում, այսինքն այս դեպքում, եթե երեխան իրականության մեջ չի, ինքը պարտավոր էլ չի վերահասկել իր վարքը, որտեղ ինքը երեխա է,
Մենք շատ հաճախ երեխաներից պահանջում ենք շատ ավելին։ Խելոք պահի, լավ պահի, տեսնում ես այսպիսին, դու այսպիսին չես, սկսում ենք համեմատել, հա։ Նույն ինքը միևնույն ընտանիքում մեծացող երեք եւ ավել երեխաներ կարող են լինել տարբեր։ Մեկը համբերատար, մեկը անհամբեր, մեկը շատ վարքային լուրջ խնդիրներով, եւ այս դեպքում մենք պետք է ընդունենք երեխային, որ կարողանանք առաջին հերթին ձեռք բերել վստահություն, որը անում է մասնակետը, որ կարողանանք իրեն հետ խոսել։ Որտեւ երեխան շատ լավ տարբերակում ա, ճիշտը սրտից։ Ես հասկացա, որ մեծերը պիտի ուշեղ լինեն, որպեսզի ստեղծեն երեխայի համար ինչ որ մի քիչ ավելի հեքիաթային, մի քիչ ավելի իրականությունից հեռու կախարդական իրականություն, որտեղ պիտի անպայման տեղ ունենան իր խաղերը, հումորը։ Այո, շատ հաճախ, երբ որ երեխաները կտրվում են իրենց առօրյա զբաղմունքներից, չեն հաճախում դպրոց, չեն գնում մանկապարտեզ, չեն գնում այն խմբակների, որոնք իրենք նախկինում գնացել են, իրենց համար արդեն իրենց առօրյան դառնում է անորոշ։ Ինչի՞ չեմ գնում։ Եվ այս դեպքում դուք շատ ճիշտ բան նշեցիք, կարմիրավոր ծնողը պետք է ուժեղ լինի։ Կորուստը, կորուստ ընդունենք, ապրենք միշտ, բայց երեխան պետք է մեծանա։ Երեխան պետք է շարունակի։ Մենք պատրաստումից հետո բոլորս վերցրեցինք այն քարքախոսը, որ բոլորս պետք է աշխատենք, աշխատենք ավելի շատ, ավելի տանջվենք, ավելի տկնենք, որպեսզի հասնենք եւ ավելի ուժեղ դառնանք ասկովի։ Այս դեպքում նույն երեխան իր խմբակը պետք է գնա, իր պարին պետք է գնա, դպրոց պետք է ներգրավի, նկարչության խմբակ, որտեղ այդ ամեն ինչ երեխային տալիս է բազային անվտանգություն։ Ես անում եմ այն, ինչ անում եմ նախկինում։ Նույնիսկ տեղափոխվելու պարակային պետք է փորձել գտնել մոտերքում, հա, եւ հանրակրթական դպրոց եւ խմբակներ եւ կազմակերպել երեխայի առօրյան մաքսիմալ առողջ միջավայրում, հա։ Այո, այո, առողջ միջավայրում իհարկե ադապտացիան ունի իր դժվարությունները, երեխաները դժվարանում են, կարոտում են իրենց տունը, շատ հաճախ աշխատանքային սենյակում շատ հաճախ եմ լսում հետևալ խոսքերը. Մենք դեռ մեր տունը հետ ենք բերելու, մենք դեռ մեր տուն ենք գնալու, Արցախը մերն է։ Բայց դա հրաշալի է, չէ՞։ Այո, երեխաները լուսավոր են, երեխաները մեծերի քաղաքականության ու առհասարակ խրթին իրավիճակներում չեն խառնվում։ Իրենց ուզած իրենց հասարակ տունն է, իրենց այն հիշողություններն են, որոնք որ իրենք զգում են, եւ այս դեպքում ադապտացիան էլ պետք է անցնի սահուն։ Թե դպրոցի ուսուցիչները, թե առհասարակ, բոլորը պետք է փորձեն ներգրավեն երեխային, տեսնեն այն լուսավոր կետը եւ տան իրեն հնարան, որ ինքը իրեն ապահով զգա։ Կան ունիվերսալ խորհուրդներ, որ բոլոր իրավիճակների համար կարող են աշխատող լինել։ Ինչպես վարվեն մեծերը, երբ որ չասենք շատ ծանր իրավիճակում, բայց որոշակի տագնապներ, որոշակի վախեր, գիշերային մղձավանջներ նկատում են երեխայի մոտ, և օրինակ չունեն հնարավորություն մասնակետի դիմելու։ Ծնողը կարող է անել որոշակի քայլը, բայց եթե խնդիրը արդեն խորացված է, առանց մասնագետի հնարավոր չէ լուծել։ Եվ կան ծառայություններ, որոնք ամբողջովին անվճար են այս դեպքում Արցախից տեղահանված մարդկանց համար։ Ընդհանուր քայլերը հետևյալն են՝ լսել, ընդունել երեխայի խնդիրը, որտեղ շատ հաճախ ծնողները անգիտակցաբար մեծ աղջիկ ես մեզ տղա, ես ինչից ես վախենում, հակառակ պետք է հասկանալ, վախենում ես, ես հասկանում եմ, ես զգում եմ, որ դու անհանգիստ ես, ինչն է քեզ անհանգստացնում, արի միասին զրուցենք, գուցե կուզես այսօր միասին նկարենք, կամ գուցե դուրս գանք, ուղղակի քայլենք, զբոսնենք, որովհետև շատ հաճախ, երբ մարդիկ սկսում են փակվել տարածքում, կորցնում են նաև իրականության եւ առհասարակ առօրյա զգացողությունները, որը կապում է ծնողներին իրար։ Ամենակարևորը մեծահասակը պետք է լինի համբերատար, թե դեռահասի հետ, թե առհասարակ գրցե նախադպրոցական տարիքի երեխայի հետ, կառավարել զայրույթը։ Երեխաները մեղավոր չեն, որ իրենք ակտիվ են, մեղավոր չեն, որ դժվար է հոգալ հիմա հոգս, այդպես շատ հոգս ընկավ կանանց ուսերի վրա, նրանք էլ պետք է աշխատեն եւ հոգան երեխաների խնամքը։ Այս դեպքում խորհուրդները դրանք են՝ համբերատարություն եւ դարձալ համբերատարություն։ Եվ հաշվի առնել, որ եթե երեխայի երազում հրեշները կան, ուրեմն դրանք իրականում կան։ Այո, քանել մենք ասենք չկան, չկան, տես զարթնում ես եւ այստեղ հրեշ չկա, այլ լույսը վառենք, իրականում դրանք կան, եւ երբեմն երեխաները վախենում են նորից քնել, որովհետեւ թուրքերը գալիս են, թուրքերը խփում են։
Այո, գրակում են, տանկերն են, ձայներն են, այսինքն նույն այդ ամեն ինչը կարելի է վերածել խաղի։ Բարի հիմա խաղանք բանակ, զինվոր, ես քեզ եմ գրակելու, դու ինձ ես գրակելու, հա, այսինքն այս դեպքում թուլացնել երեխային արթային լարվածությունը, այդ ամենը խոսել, շատ ժամանակ անցկացնել միասին։ Այո, ընդհանրի շփում առանց միջնորդավորվածության, եւ այս ընթացքում եթե կան տակնապային անհանգստություններ, բացառել ցանկացած լրախոս, սահմանափակել երեխայի մուտք սոցիալական ցանցեր, ինչպես ախր մենք այդ օրերին հատկապես հնարավորին ես արագ ձգտում ենք տեղեկանալ, ու ինքը մեծահասակներս կարճած են, կախված են, տեսնենք ինչ եղավ, ինչ նորություն եղավ, բայց դա արդեն իսկ մեզ գցում է տակնապի մեջ, անորոշ ենք, պետք է վերահսկել, պետք է կառավարել, որովհետև այս դեպքում դա տանում է դեպի կախվածության։ Իսկ կան ընդհանուր դրույթներ, թե օրինակ որքան ժամանակ պիտի մարդը դրամադրի լրահոսին։ Կապված տարիքային առանձնահատկությամբ, ցանկալի երեխաները հեռու մնան լրահոսից, իսկ ինչ վերաբերվում է դեռահասիկներին, իսկ տանը ընդհանրապես չխոսեն, ծնողները իմացան կամ չգիտեմ հայրիկը բանակում է, մայրիկը, տատիկը կարդացին, մտահոգ են, հենց երեխան մտնում է, թեման չի քննարկվում։ Նայեք, ցանկալի է երեխաներին չներգրավել մեծահասակների խնդիրների մեջ, հա, ներկայացնել, հիմա պատերազմական վիճակ է, մենք պետք է անենք այս քայլը, նախապատրաստել, չնայած եթե ծնողն էլ նախապատրաստված չի տագնապային, ինքն էլ չի կարող այդ անել, այսինքն այս դեպքում ցանկալի է սերծ պահել, ուզում ենք լացել, ուզում ենք թուլանալ, այս դեպքում դա անում ենք երեխայի աչքից հեռու, որովհետև երեխայի համար շատ դժվար է, տեսնեն ինչպես իր ծնողը տանջվում, լացում, եւ այս դեպքում այո, մեղքի զգացողությունը առաջանում, մայրիկը տխուր է, մայրիկը չի կարողանում, չեմ կարողանում իրեն օգնել, եւ այս դեպքում նաեւ չարություն, ագրեսիվություն, ամեն ինչ, այդ բոլոր հույզերը երեխաների մոտ առաջանում են, հետեւաբար դրույթները կանում են նրանում, որ փորձենք ավելի մաքսիմալ զգուշ լինել երեխաների հետ շփման մեջ, որտեղ իրեն կարող են շատ ներգրաված խաղալ ինչ-որ մի անկյունում, բայց լսել, թե տատիկն ու մայրիկ իրար հետ ինչպես են վիճում, ինչպես են ինչ-որ մի հարց քննարկում, եւ այս դեպքում տատիկի ասված խոսքերը մայրիկի ոչ ճիշտ խոսքը կարող է երեխային շատ վատ վիճակի հասնել, իհարկե երեխան կլռի, երեխան կլռի, ցույց չի տա, դա հետ կգթվի, իհարկե, ինքը հետո դրա մասին բարձրացնում է, երբ որ ցույց է տալիս որոշակի այլ դժվարություններ, ես չեմ գնա մասնագետի մոտ, որովհետև ես քիչ չեմ, չգիտեմ, ես այսպեսին չեմ, իմ հայրիկը, հայրիկի հետ կապված մասնավորապես այս ընթացքում սրվեցի նաև ընտանեկան կոնֆլիկտները, հա, տատիկ, մայրիկ, հարազատներ, եւ այս դեպքում դժվար է երեխային այդ իրականության մեջ հասկանալով է ճիշտ, մայրիկը, ով արգելում է գնալ տատիկի տուն, կամ տատիկով անդադ մայրիկին է մեղադրում, այսինքն պատերազմը նաև միավորելուց բացի ստեղծեց որոշակի ընտանեկան խնդիրներ, ամսրեց նրանք, որոնք արդեն կային։ Այո, հետևաբար առաջին հերթին, եթե ծնողը չի գտնում, որ կարողանում այդ ռեսուրսը տալ երեխային, այս դեպքում պետք է դիմենք համապատասխան մասնագետի, ով կաշխատի և ծնողի հետ, և կաշխատի երեխային, և շատ արագ այդ բոլոր խնդիրները կհաղթահարվեն։ Սովորաբար մենք երեխաներին փորձում ենք հնարավորինս հեռու պահել վախերից, այսինքն եթե իր մոտ տեսնում ենք, որ շունիկներից վախ կա, վերելակը բացվեց, շունը հաչած, ու երեխան մի երեք օր կարծես թե շունիկներից վախենում են, փորձում ենք բարձր հաչել, բարակ ձայնով հաչել, որ խաղային ինչ-որ ձևերով հաղթահարել, բայց պատերազմը բերում է նոր խնդիր ծնողների համար, մենք պիտի երեխային հնարավորինս սարսափելի ներկայացնենք իրավիճակը, որպեսզի երբ որ պետք լինի, ինքը միանշանակ կառավարելի լինի, այսինքն վարկենապես ենթարկվի ծնողի ասած խոսքի, եթե առօրյայում կարող ես երկու անգամ ասել, երեք, բացատրելու էլ ինքը չանի, որովհետև ինքն էլ չի ուզում անել, ինքն էլ այդպես որոշեց, պատերազմական դրության մեջ դա կարող է կյանք արժանալ, իր կյանքը, իրեն օգնել նետվող հարազատի կյանքը, եւ ուրեմն մեզ պետք է անմիջապես ենթարկվող երեխա, ինչպես գտնել այդ հավասարակշռությունը, ինչպես ներկայացնել վտանգը այնպես, որ դա ֆոբիա չձևավորի երեխայի մոտ, եւ ամեն դեպքում նրան տրամադրի
մշտապես ենթակա լինել մեծին։ Եկեք սարսափելի բառը այստեղ չօգտագործենք, որովհետև սարսափն արդեն ինքնին ստեղծում է տագնապային իրավիճակ։ Ինչ է վախը պաշտպանական մեխանիզմ։ Սովորաբար տարիքային վախերը նորմալ բնույթ են կրում եւ յուրաքանչյուր տարիքի ունի նորմալ բնույթի վախը։ Իսկ պատերազմից հետո տագնապը եւ վախը մի փոքր ավելի ուժ բնույթ են կրում։ Ֆոբիաները ավելի խորքային են, քան վախերը, եւ այս դեպքում դրանք հստակ պետք է իրարից տարանջատենք։ Այս դեպքում նայեք, մեծահասակը պետք է երեխայի հետ զրույցի։ Գիտես, հիմա մեզ վտանգ է սպառնում։ Մենք մեր տանը չենք, մենք մեր անկյունում չենք, մենք պետք է լինենք մի համուր, մենք պետք է լինենք համախմբված, լսենք միմյանց, օգնենք միմյանց։ Այսինքն այս դեպքում, երբ որ ծնողը նախազգուշացնում է երեխային, այլ ոչ թե վախեցնում է, վա հեսա կպայթի, վա հեսա կլինի սենց սրտատոպ, սպասում է, որ կլինի ամենավատ, ամեն լավ է, դուք գիտակցեք, որ ամենավատն էլ կարա լինի, բայց այս դեպքում երեխային տալ այդ հզոր տագնապը, մենք դարձնենք իր վարքը անկառավարելի եւ ինքը կլինի ոչ ընթարկվող, այսինքն հակառակ ազդեցություն կունենա։ Այո, եւ թույլ տվեք նաեւ ընթարկվող երեխա տերմինը հոգեբանության մեջ չընդունել, որտեւ ընթարկվող երեխան հետագա շատ լուրջ խնդիրներ ունի։ Ես դա համար շեշտեցի, որ իրականում մենք չենք ուզում, որ դա լինի այսպես աներկբա ընթակայություն որպես բնավորության գիծ, բայց ցանկալի է որ հասկանա պահի լրջությունը եւ հենց այդ պահին։ Այսպես որ մենք ուզում ենք, որ երեխան ենթարկվի, դա մեզ չի ենթարկվում։ Մեր հենց ենթագիտակցությունն անգիտակցական այդպես են աշխատում։ Եթե ուզում ենք, որ մեզ ենթարկվի տվյալ իրավիճակում, մենք պետք է իրեն հետ պայմանավորվենք։ Հա, մենք պետք է իրեն առջև դնենք խնդիրներ։ Այ որ այս զանգը հնչեց, կուղասես անմիջապես ինձ մոտ խավենք խավալու։ Տեսեք, այս դեպքում ես չեմ սարսափեցնում իրեն, գիտես, որ դա արկի ձայն է լինելու, պայթունի կամ ինչ-որ զենքի հետևանք է լինելու։ Ես իրեն զգուշացնում եմ, երբ որ լսենք այս ձայնը, խնդրում եմ, ինչ տարածքում էլ որ լինես, մոտեցի ինձ։ Դա ինչև քանի տարեկան։ Դա կարող է աշխատել նաև դպրոցահասակ երեխաների մոտ, այսինքն բացատրել նրանց անվտանգության կանոններ, պաշտպանվելու տարբերակներ։ Իսկ դեռահասների հետ արդեն անհրաժեշտ է խոսել այն, որ մեզ վտանգ է սպառվում։ Գիտեմ, ես եմ անհանգիստ, ես էլ չգիտեմ ոնց ենք վարվելու, բայց կարևորը մենք բոլորս միասին ենք, մենք կարող ենք այս դժվարությունը միասին հաղթահարել։ Տեսեք, ընդհանրապես այն փաստը, որ դուք տալիս եք, վտանգ կա, բայց մենք ուժեղ ենք, մենք միասին ենք, մենք կարող ենք մենք բռուցք դառնալ, դա արդեն երեխայի մոտ շատ ավելին է ապահովության զգացողություն տալիս, քան սարսափեցնելը, վախեցնելը։ Մեզ կրակելու են, մեզ տրակացնելու են, եւ մենք չգիտենք ինչ ենք անել։ Չէ, այդ արդեն երեխայի մոտ ստեղծում է, մենք խոճապի մեջ բացառում ենք խոճապ մցնելը ցանկացած իրավիճակում։ Ինչպես օրինակ երկրաշարժի պարակայում դպրոցներում հաճախակի արվում են վարժանքներ, եթե հնչում է տագնապը, այս դասարանը այս աստիճանը հարթակով պիտի դուրս գա, այս դասարանը այսպես, առաջնորդը ավակն է, այս կողմում առաջնորդում է ուսուցչուհին, այսինքն այդ վարժանքները պետք են, թե դրանք հավելյալ խնդիր են առաջացնելու, որ երեխան սկսելու է սպասել պատերազմին։ Պատրաստությունը բոլոր առումներով միշտ էլ ավելի հանգստություն է տալիս թե մեծահասակի, թե երեխային։ Երբ մենք նույնիսկ անը այդ պատերազմական իրավիճակում բոլորս ինչ-որ փաստաթղթեր խտեր հավաքեցինք, անհրաժեշտության իրեր բոլորս տեղավորեցինք եւ շատ արագ կփերցնենք, դուրս կգանք, այսինքն ես վստահ եմ, որ իմ մոտ կա այս իրերը, որոնք ինձ գոյատևելու համար կծառայեն, դա անհրաժեշտ է։ Այսինքն իրավիճակը ներկայացնել գործնական, հա, սա մի գործ է, ոչ թե վախեցնել, այլ եթե ստեղծվեց այս իրավիճակը, ինչ ենք անում, ինչպես ենք առաջին բուժիշկ օգնություն ցուցաբերում, հա, ինչպես ենք սովորեցնում նույն այդ իրավիճակում, պատերազմական իրավիճակում, տագնապային իրավիճակում, որտեղ սահմանային հատվածում մեծացող երեխաները այդ ամեն ինչի վերաբերում են շատ նորմալ։ Ինչը չենք ասի, օրինակ Երևանում քաղաքում բնակվում, որտեղ մենք չենք լսում այդ ձայները, իսկ երեխաները այդ ձայնի հետակ դպրոց են գնում։ Ինչա, որ շատ հաճախ հարցազրույցներ եմ եղան, մենք չենք վախենում, դա նորմալ է, այսինքն դա կարող ասի դպրոցահասակ երեխան, 4 տարեկան երեխան։ Մենք ուղղակիսով ներկայացնում ենք երեխային անվտանգության կանոններ, երբ որ կլինի սենց, մենք կարող ենք անել սենց, եւ մենք կլինենք պաշտպանված։
կուզեի մեջ բերել Ջեյմս Բոլդվինի խոսքերը։ Նա ասում է, երեխաները երբեք չեն կարողացել լավ լսել մեծերին, բայց երբեք չեն դադարել շատ լավ ընդօրինակել նրանց։ Պաստորին մեծահասակները պիտի փորձեն չտագնապել, չվախենալ, որպեսզի երեխաները ձեռք չբերեն վախեր։ Այո, որովհետև հոգեբանության մեջ մենք այսպիսին հայ մոտեցում ունենք, եթե ասում ենք, որ երեխան լինի այսպիսին խելոք, խելացի, հարգող, չկռվող, չքննադատող, մեծահասակը իր օրինակով պետք է ցույց տա դա։ Չքննադատող, չստող, չկռվող։ Իսկ եթե տանը նա տեսնում է սուտ, ինչպես է հայրիկը մայրիկին խափում, ինչպես են տատիկն ու մայրիկը միասին կռվում, կամ ինչպես է մայրիկը ընկերուհուն ասում, հա մենք հեսա հասնում ենք, բայց իրանք դեռ տանը նստած են, այս դեպքում երբեք կարող ասել, ու ինչ ես ստում, կամ ուղղակի մտածի, որ նորմալը սա է։ Այո, եթե մայրը տագնապային է, եթե հայրը ագրեսիվ է, տանը անընդհատ լինում է կոնֆլիկտ, երեխան դա շատ լավ գիտակցում է։ Եվ ինչքան էլ որ մենք ներկայացնենք, գիտես, կյանքում կռվելը լավ բան չի, համերաշխությունը շատ լավ է, պետք չի վախենալ, բայց եթե իրեն անընդհատ պահում են վախի մեջ, երեխան վերցնում է դա, այսինքն մեծահասակ առաջին հերթին պետք է դա ստիրակի ինքն իրեն։ Դրա համար առաջին հերթին հենց մասնագետների կողմից իրականացվում է ճիշտ ծնողավարություն։ Ինչպես վարվի ծնող այս իրավիճակում, ինչ մոտեցում ցույց տա, ինչպես պատասխանի հարցին, որպեսի երեխայի մոտ կասկածներ չառաջանա։ Այսինքն, մեր մոտ ծնողավարման դպրոցը կամ ծնողի դպրոցը մի քիչ թերի է զարգացած, որովհետև ինքը երեխա ունենալուց առաջ մայրիկները, հա, հիմա տարածված է ինչ-որ վերապատրաստումներ, բան, բայց երբ որ դու արդեն ծնող ես դառնում, այս դեպքում այդ վերապատրաստումներն էլ ակորչում, գիտելիքներն էլ ակորչում, որտեղ քո մոտ ուրիշ բնազդ է առաջան, դու ուրիշ բան էի պլանավորել, բայց ուրիշ ձև ես մեծացում, այսինքն այս դեպքում ծնողը պետք է հստակ տարանջատե տարիքային հոգեբանական առանձնահատկությունները, առաջնային գործոնները որոնք է, եւ ես դրա էլ գնան առաջ, որովհետեւ շատ հաճախ հիմա բախվում ենք նաեւ այն խնդրին, որ ծնող ու երեխան չունեն իրար հետ հոգեբանական ամուր կապ։ Ծնողն աշխատում է առավոտից երեկո, երեխան իր ուսմանն է, գալիս է տուն, ես վերջից ասեմ, ես մեկն ասեց, ծնողները սուշ էին տուն գալիս, ես վեց տարեկան էի, դպրոց մենակ գալիս էին, կարիքները հոգում են, այս դեպքում չի կարող լինել ամուր միություն։ Ծնողը դարձյալ, հա, կարող ենք հարցնել հետևան չաշխատել, իրենք չեն կարող չաշխատել, իրականում կան խնդիրներ, մենք գիտենք մեր երկրի վիճակն էլ այնպիսին, որ չաշխատելը հնար, ընդհանրապես երևի սխալ է չաշխատելը, ինչպես ճիշտ կարճ ժամանակում ճիշտ վահել հոգեբանական կապը։ Ես նույնիսկ բոլոր ծնողներին միշտ 30 րոպեի կանոնը բացատրում եմ, անկեղծ ասած, անկախ նրանից օրվա մեջ ով որտեղ է եղել, ով ինչ հոգս է ունեցել, երբ որ մենք գալիս ենք տուն, աշխատանքային հոգսերը, հեռախոս, ամեն ինչ դնում ենք մի կողմ, որովհետև ծնողը կարող է գա տուն և տանից սկսի նորից աշխատել, զրուցել, և այս դեպքում երեխան միգուցե ասում է, առակարակ, հաց կարող ենք պատրաստել միասին, սեղան կարող ենք դնել միասին, 30 րոպեի կանոն այն է, որ կապ չունի տարիքային առանձնահատկությունը, դեռահաս է, մեծահասակ է, տալ երեխային իրեն վրա կենտրոնանալու, իր եսը շոյելու ժամանակ, խաղալ միասին, զրուցել միասին, ճաշ պատրաստել միասին, առանց հեռախոս, առանց հեռուստացույց, պարզապես խաղալ, պարզապես զրուցել, հավատացեք այդ 30 րոպեն շատ ավելին կարող է տալ, քան օրինակ օրերով տանը փակված միասին ծնողներ ժամանակ են անցկացնում, բայց երեխան ամբողջը մուլտիկ է նայում, մամա սուրճ է խմում ընկերուհիների հետ, կամ ինչ-որ բան է քննարկում, կարսսված չի գնա, հա, հոգնեցի։ Մենք հիմա ապրում ենք մի դարում, երբ բոլորը անընդհատ հեռախոսի մեջ ենք, ցանցերն ենք ստուգում, հետևաբար երեխաներն էլ են այդպեսին մեծանում, եւ շատ է հենց մասնագիտական տեսանկյունից շատացել կախվածությունը հեռախոսից երեխաների մոտ, խոսքային դժվարությունները, մուլտիկներից եւ առհասարակ տեղեկատվական այդ մեծ հզոր մեդիաներից։ Գուցե լիովին իրականանալի այն, ինչ ասացիք առօրյայում, բայց օրինակ պատերազմական իրավիճակում առավել մեծանում են խնդիրները, հայրիկները կամավորագրվում են, այստեղ ընտանիքի այլ անդամներ կամավորագրվում են թիկունքային աշխատանքներին, երեխաները հաճախ իրենց մտքերի հետ մնում են մենակ։
Ես պարակային լուծումներ կան պատերազմական իրավիճակում փոխվում է ամեն երևույթ, փոխվում է ամեն հարց, այսինքն այս դեպքում առաջին հերթին գալիս է գոյատևման հաղթահարելու, առաջնագծից դուրս գալու, ապահով գոտի տեղափոխվելու, երբ որ արդեն այդ ապահով գոտի ստեղծվել է, երբ որ հայրիկը դեռ ռազմաճակատում է եւ դեռ նորություն չկա, բոլոր սրտատրոփ են, մայրիկը լացում է, անհանգիստ է, տագնապայն է, երեխան չի կարող լինել հանգիստ։ Չեմ կարող երեխային ասել գնա նստի խաղա, ինքը կխաղա, բայց միևնույն է, ինքը այդ տագնապ, ինքը այդ անհանգստությունը զգում է։ Եթե գիտենք ինչ որ ինֆորմացիա, զանգահարել է կամ չունենք ինֆորմացիա, հայրիկը կորած է, որտեղ անցել է 2 տարի, դեռևս անհատ կորածների թիվը կա, ու երեխան չգիտի իր հայրիկը կա, ամեն օր իրեն սպասման մեջ է, մայրիկը սպասման մեջ է, այս դեպքում երեխան ավտոմատ կերպով տագնապի մեջ է, ավտոմատ կերպով իր իրականությունը ուրիշ է, իր գործերը, իր առօրյան, այսինքն ամեն բան փոփոխվող է այս դեպքում դարձյալ։ Խոսում ենք, բացատրում ենք, սպասում ենք միասին, արի պատրաստ լինենք նաև վատլուրին, արի պատրաստ լինենք, որ հայրիկը չի գալու, մենք չգիտենք ուր է նա, ընդհանի է, զոհվել է, երբ որ մենք իմանանք, արդեն կկարողանանք միասին քայլեր ձեռնարկել։ Էլի դարձալ ծնող պետք է կարողանա այդ ամեն ինչը ճիշտ ներկայացնել, երեխային չվնասել, որտեղ արդեն պատերազմում վնասում է նույնիսկ ոչ պատերազմի մասնակից մարդկանց հոգեկան համակարգը, նույնիսկ այն երեխաներ, ովքեր պատերազմի հետ բացարձակ ոչ մի կապ չեն ունեցել, իրանց մոտ էլ տագնապայնությունը, գիշերային մղձավանջերը, գիշերամիզությունը, ամեն ինչ սրվել, ապագայի նկատմամբ վախը, ի՞նչ եմ ես սպասվում, ի՞նչ է լինելու, բա որ կորցնեմ, մահվան վախ, այսինքն այդ բազային են տագնապային խնդիրները, որը որ պատերազմից հետո միշտ բոլորին հյուր է գալիս։ Ի՞նչ անել, ամուր գրկել երեխային։ Այո, ամուր գրկել, սիրել, ուժ տալ, իրականում շատ դժվար է, ծնողներն էլ կարող են ասել, ինքան հեշտ է խոսելը, շատ դժվար է գիտակցաբար մոտենալ, գիտակցաբար վերլուծել։ Եվս մեկ բավականին բարդ խնդիր է, ինչպես սուքը փոխարինել առօրյայով, որովհետև երբեմն մարդիկ մտածում են, որ եթե մարդը ժպտում է, գնում է վարսավիրանոց, հյուրեր է ընդունում, ուրեմն չի հարգում զոհվածի հիշատակը, դա երբեմն պրոյեկտվում է նաև մի քիչ ավելի մեծ մասշտաբներով, սկսում է հարց դրվել, արդյոք արժի տոնած արդնել, արդյոք արժի նշել, արդյոք պետականորեն արժի նշել մոտեցով նոր տարին։ Դուք որպես մասնագետ ինչ կասեք, ի վերջո չի ազի թե մեծերին այդպես հետաքրքիր է տոնածառը և մնացած բոլոր աքսեսուարները նոր տարվա հետ կապված, ի՞նչ անել իրականում, ինչպես սուքը փոխարինել գոնե առօրյայով։ Երեխաները չեն կարող երկար սքալ, նրանք չեն կարող այդ վիշտը երկար ապրել, հետևաբար առջևում մամանորն է, սուպ ծնողն է, որքանով էլ որ դժվար է գիտակցելը, որքանով էլ որ ծնողը սիրտ չունի, տրամադրություն չունի, բայց երեխան տարվա մեջ այդ մեկ օրվան սրտատրոպ սպասում է։ Սեր ես նույնիսկ երեխային հարցում ծմեր պապիկին նամակ գրել ես, այն բալիկ ասաց ես թութակ եմ ուզում, սպիտակ թութակ, ու Արցախի բալիկ էր ընկեղծը, տեսեք ինքան ընդհանուր սպասում է թութակ ունենալուն, մեկը շուն է երազում, մեկը տուն է ուզում, այսինքն այդ փոքրիկ տոնածառը չի կարող ասոցացվել սքի հետ, եթե դուք չեք հարգում, ոնց եք հարգում տոնածառ դնում, այսինքն այս դեպքում ծնող առաջին հերթին ինքը պետք է առաջարկի, այո, առաջարկի, որովհետև հայրիկը կուզեն մեզ ուրախ տեսնել։ Հիշում ես, ինչպես էինք պատրաստում հայրիկի հետ ամանորին, ինչպես էինք տոնածառը միասին զարդարում, խոսել, զրուցել, հիշել, բարձրաձայնել, չվախենալ այդ ամեն ինչից, դա անել նույնիսկ արցունքով, հիշելով, որտեղ դժվար է մայրիկի համար առանց ամուսնու, առանց կողակցի մեծացնել, ապահովել ֆինանսական առհասարակ բոլոր առումներով, այս դեպքում պետք է պահպանել ամանորի խորհուրդը,
Դեպի դրական, դեպի լավը, մի փոքրիկ տվերով, մի փոքրիկ խոսքով, պարտադիր չի, մենք շեշտը դնում ենք սեղանի պարունակության վրա, կարելի է ընդհանրապես փոքրիկ տվեր պատրաստել երեխային, շնորհակալ լինել, որ մենք ունենք իրար, շնորհակալ ենք, որ մենք այս դժվարությունը հաղթահարեցինք. Իհարկե հայրիկը հիմա մեր հետ չէ, նա երկնքում է։ Ես շատ հաճախ երեխաներին խորհուրդ եմ տալիս խոսել այլ երկինք խոսել, որտեվ հայրիկը երկնքից հետևում է քեզ, ինքը քո պահապան հրեշտակն է։ Եվ հավատացեք, այս դեպքում երեխան իր մոտեցումը փոխում է, մահի նկատմամբ վերաբերմունքն է փոխում, ընդունում է, որ կյանքում կա և մահ, և պայքար, և վիշտ, պարզապես մոտեցման և դարձալ հոգեբանական ճիշտ աշխատանքի արդյունք է հանդիսանում այդ ամեն ինչ։ Հոգևոր ընտանիք լինելը օգնում է խնդրին։ Այո, դարձյալ մի կարևոր հարց, որոշ ընտանիքներում անտեսվում է, որոշ ընտանիքներում կարևորվում է, դարձյալ ընտանիքի առանձնահատկության ավանդույթի սովորությունների մեջ է մտնում։ Միասին աղոթել, միասին շնորհակալ լինել, հաճախել եկեղեցի, այսինքն յուրաքանչյուր ընտանիք ինքն է որոշում ինչպիսին լինել։ Չկան ընդհանուր ստանդարտներ, որ յուրաքանչյուր ընտանիք պետք է այսպիսին լինի, բայց ցանկացած դեպքում պիտի լինի միասին։ Այո, եւ դա բուժում է։ Այո, ընտանիքը հենց մեր առաջին սոցիալական ամուրի միջավայրն է, որտեղ մենք կարանում ենք, որտեղ մենք մարդ ենք ձևավորում, որտեղ մենք մեր խնդիրներն ենք ձեռք բերում, որտեղ փորձում ենք խնդիրներ հաղթահարել, լինել սիրված, չսիրված, պայքարել, այսինքն ամենաառաջին օղակը ցանկացած պետության, ցանկացած ինքի ընտանիքն է։ Եվ եթե ընտանիքը համուր է, ընտանիքը միահամուր է, միահամուր ու բռունցք է դառնում նաև ազգը։ Հետևաբար ցանկանայի, որ մեր հայ ընտանիքները լինեին միահամուր, մեկ բռունցք, հավատային, որ ամեն ինչ լավ է լինելու, որ ապագան ավելի լուսավոր է, քան հիմա, որովհետև սա է մեզ տալիս հնարան, որ մենք երեխաներին մեծացնենք շատ ավելի անվտանգ և ապահով Հայաստանում։ Շատ շնորհակալություն, շատ կարևոր մտքեր ասեցիք, և ես հույս ունեմ, որ մարդկանց սրտում, որոնք կրել են մեծ կորուստներ, այս պահին մեծ ցավով վիշտ են կրում, դրանք արձագանք կստանան, ու իրենք կկարողանան գտնել այն ուժը, որի կարևորության մասին դուք խոսեցիք, որ այդքան պետք է երեխաների առողջության համար։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։